թատրոն նեղացնելը լավ բան չի, թատրոն փակելն էլ լավ բան չի, թատրոնները իրար խառնելն էլ լավ բան չի, որովհետև ամեն մեկ ունի դեմք, ամեն մեկ ունի կենսագրություն, ամեն մեկ ունի անցած ճանապարհը, ու մանավանդ գոյ թատրոնը անենց ճանապարհ անցել ու ունենց մարդկանց ձեռքով հիմնվել, որ որևէ կերպ անդրադառնալ է թատրոնին, մանավանդ չհասկանալով մինչ վերջ ինչ է իրանց ներկայացնում գոյ թատրոնը, ինչի համար ենք այդ քաղաքային մշակութային կյանքին, հենց մեր Երևանի հետոնոր հանրապետության, դա առնվազն ոչ պրոֆեսիոնալ մոտեցում է, ու ես ունեմ դիմեմ այն մարդկանց, որոնք որ զբաղվում են թատրոնի ճակատագրերով, մի արեք այդ բանը, որովհետև չի կարելի, ուղղակի պարզապես չի կարելի, այս թատրոնը ունի իր հանդիսատեսը, ունի այն մարդկանց, որոնք սիրում են հենց այդ ներկայացումները, իսկ ինչ վերաբերում է Արթուրին Սահակյան, գեղարվեստական ղեկավարին, ապա երևի ինքը այսօրվա միակ ռեժիսորներից մեկն է, թողին ներեն բոլոր մեր գործընկերները, ում ներկայացումները արդեն 30 տարուց ավել են, լեփ-լեցուն դահլիճներով են անցնում, ու այդ ներկայացումները իրանց ունեն տեղը ունեն մեր քաղաքում, մեր հանրապետությունում և ընդհանրապես հայ աշխարհում, որ քիչ ներկայացումներ են արժանացել այդ բախտին. Այստեղ ես միգուցե խառնում եմ նաև այն ներկայացումները, որոնք արված են թատրոնի շենքից դուրս, բայց դրանք միևնույն է այդ սիստեմի, այդ էքսպերիմենտալ սիստեմով արած ներկայացումներն են. Խաթաբալադը, Մեակուլպան, Մեակուլպա երկուսը, Ժանգոտ Բանալին, Իմա Առաքելը, նույն օպերան, Սամսոնի Ստեփանյան, ախր դրանք այն ներկայացումներն են, որոնցով կարելի է հպարտանալ և ամեն մի այն ոնց այդ կոչում, այն նախարարություն կամ ինչ-որ այդ ամենչի անունը, պետք անդակարակը պարծենա դրանցով որևից է միջազգային թատերական ասպարեզում։ Իմ խնդրանքը, դեր խնդրանքը, ձեռք մի տվեք գոյ թատրոնը, այդ թատրոնը պետք է մեզ հանդիսատեսին, մեզ դերասաններիս, մեզ ռեժիսորների, նկարիչների, բարողների, բոլորին, այն մարդկանց, որոնք զբաղվում են թատրոնով, և այն մարդկանց, որոնք չեն զբաղվում թատրոնով, բայց շատ են